Միջ սենյակա ինդրների մեծ տեսականի իդեալ համակարգի խանութ ծրախներում, սկսած 29,900 դրամից։ Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն Արարատի մարզում է, այցը սկսվել է Դալար բնակավայրում կառավարության աջակցությամբ Elart Agro ընկերության կողմից հիմնված ինտենսիվ այգի այցելությամբ, մասնավորեն ներդրել է ավելի քան 400 միլիոն դրամ, կառավարությունը ներդրողին վերադարձրել է 119 միլիոն դրամը։ Արդյունքում հիմնվել է շուրջ 10 հեկտար նեկտարների եւ կերասի այգիներ։ Առավել մանրամասն տեսանյութում է ներկայացրել վարչապետը։ Վարչապետ Ռուսթանյան, Արարատի մարզային վարչության պետ, ռուսթանյան գնդապետը Ռուսթանյան։ Վարչապետ Արարատի մարզային վարչության պետ, Ռուսթանյան։ Վարչապետ Ռուսթանյան, ինչ գործ ունի Արարատի մարզային վարչության պետ, Ռուսթանյան։ Վարչապետ Ռուսթանյան, Տեղեկատվական անվտանգության փորձագետ Սամվել Մարտիրոսյանը հայտնում է, որ հերթական ռուսական հիբրիդային օպերացիան է իրականացվել Հայաստանի դեմ, ըստ այդմ Z Telegram ալիքները ապատեղեկատվություն են տարածել այն մասին, որ Հայաստանն Ուկրաինայի ուղարկելի փրթե տոչկա ու եւ հրթիռներ, որոնք օգտագործվել են ուկրաինական բանակի կողմից Կուրսկի շրջանի օպերացիայում։ Ռուսական կիբերբանակի Z հակերները նախաձեռնել են վրեժ DDoS հարձակումներ։ Օրերս Մարտիրոսյանը տեղեկացրել էր նաեւ, որ հրապարակվել է Meta-ի հերթական զեկույցը, որտեղ նշվում է հայտնաբերված ու ոչնչացված Facebook-ի բուծարանների մասին։ Այս անգամ նաեւ Ռուսաստանից Հայաստանի դեմ աշխատող խումբ է վերացվել։ Զեկույցում նշվում է, որ Meta-ն հերացրել է Facebook-ի 76 հաշիվ, 30 Edge եւ Instagram-ի 11 հաշիվ, ընկերության քաղաքականության դեմ համակարգված ոչ արժանահավատ վարքագծի խախտման համար։ Այս գործողությունը կենտրոնացած է ֆիկտիվ լրատվական կայքերի շուրջ առանձին երկրներին ուղված հստակ բրենդային թիրախավորումով, որոնք հայտնվել են այս արշավի թիրախում։ Նրանք ներկայ են նաեւ մի քանի առցանց տարածություններում, ներառյալ YouTube, Telegram, TikTok աջակցելու այս կազմակերպություններին, որպեսզի նրանք ավելի լեգիտիմ թվան ու կարողանան դիմակայել փաստերի ստուգման հարթակների եւ հետազոտողների ստուգմանը։ Հայաստանում նրանք գրում էին Ռուսաստանի քաղաքականության մասին, այդ թվում աջակցող մեկնաբանություններ, նաեւ ներկայումս Ադրբեջանում կալանավորված նախկին հայ-պաշտոնյայի մասին ու Հայաստանի վարչապետի քննադատություններ։ Ծրուցակիցս մեդիա եւ տեղեկատվական անվտանգության փորձագետ Սամվել Մարտիրոսյանն է։ Ողջույն, պարոն Մարտիրոսյան, շնորհակալություն մեզ միանալու համար։ Պարոն Մարտիրոսյան, նախ սկսենք այս տեղեկությունից, հա, մասնավորապես տոչկա ուերի զինամթերքի մատակարարումների մասին, եւ այստեղ հիշեցնեմ նաեւ, որ այդ տեղեկությունները սկսեցին տարածվել հենց Վլադիմիր Պուտինի Բաքու կատարելի կայցի նախորեին, հա։ Հիմնականում որ շրջանակներից են տարածվել տեղեկությունները եւ միջև ուր են հասել։ Դե տեսեք, Ռուսաստանում կան մեծ ցանցեր, իրանք այնտեղ սետ կային ասում, Telegram ալիքների, որոնց մի մասը դա այդպես կոչված ռազմական լրագրողներն են, վայնկորները, մի մասը տանը նստած այնտեղ անբան վերլուծաբաններ, որոնք ֆինանսավորում են ստանում Կրեմլի կամ հարակից ինչ-որ կառույցներից։ Մի քիչ այնց միանշանակ մի կետից չէ դա ամեն ինչը կառավարվում, իհարկե, բայց մոտավորապես կարելի է պատկերացնել, դա ամեն ինչը Z Telegram ալիքների ցանցի մեջ է, դա ամեն ինչը հայտնվեց։ Նետվեց ցանց ալիքները պտտեցին իրար մեջ այդ պատվությունը։ Այնպես որ ինչ որ ձևով փորձում էին կապակցել այլ բաների, դա հիմա չեմ ուզում շատ մանրուկների մեջ գտնել, բայց այնտեղ հարցնանում էր, որ տոչկա ունելը Ուկրաինայի մոտ ենթադրվում էր, որ վերջացել էին, Կուրսկի վրա մի քանի հատով հարվածեցին, դրանից հետո ինչ-որ հետ լեգենդը Հայաստանի հետ կապակցելու մտցրեցին։
Պարոն Մարտիրոսյան, տևական ժամանակ է, որ խոսվում է, որ Հայաստանի դեմ նաև հիբրիդային պատերազմ է իրականացվում դրա բավականին լայնածավալ գործիքակազմի կիրառումով, և մենք պարբերաբար նման տեղեկությունների ենք հանդիպում, մասնավորապես հանրությանը մոլորեցնող, ապակողմնորոշող և այլն։ Բնականաբար, տարբեր երկրներ հետապնդելով իրենց շահերը և նպատակները կարող են դիմել այդպիսի գործիքների կիրառման։ Այստեղ նաև առանցքային հարցերից մեկը այն է, թե մենք որքանով ենք մարսում այդ տեղեկությունը, որքանով ենք ընդունում այդ տեղեկությունը, որքանով ենք հեշտ տրվում այդ տեղեկատվությանը։ Այս մասով մեզ մոտ ինչ-որ բան փոխվել է։ Տեսեք, իրականում կա մի հատ լուրջ խնդիր։ Հայաստանյան հասարակությունը, իրական ոչ միայն Հայաստանյան, դա մեզ չի, որ մենակ մեր մոտ է այդ խնդիրը, շատ ուժեղ բևեռացված է տարբեր ուղղություններ, բայց կա շատ հստակ մի բևեռացում։ Մարդիկ, որոնք հակաարևմտյան ճշտաներ ունեն աշխարհահայցկային, և մարդիկ, որոնք ունեն հակառուսական հստակ, և շատ հաճախ մարդիկ բացարձակ չեն ֆիլտրում այն տեղեկատվությունը, որը իրենց դուր է գալիս, այսպես ասած, իրենց աշխարհահայացքի մեջ է մտած։ Այսինքն, եթե մարդ տենց ամբողջ տիեզերքը պատկերացնում է, որ Պուտինն է փրկելու աշխարհը, քարը պայթի տրաքի, ինչ էլ պետք է լինի, որ ինքը կասկածի տակ դնի տեղեկատվություն, որ գալիս է Ռուսաստանից, և բացարձակ լրիվ նույնը հակառակը։ Դրա համար այս մտային ճամբարացումը ինքը ցավոք սրտի պարարտող է նման տեղեկատվական օպերացիաների համար, իսկ կոնկրետ այս դեպքում պարզա, որ դա Հայաստանի համար էլ չի արվում, դա արվում է Ռուսաստանի ներքին լսարանի համար նմանատիպ կեղծիքների տարածումը, որպեսզի ձևավորել Հայաստանի պատկերը, քանի որ Ռուսաստանում գիտեք, հիմա ռուս-հայաստանյան հարաբերությունները յուրահատուկ փուլ են մտել, և այդ տրամաբանության մեջ մտնում է Հայաստանին այսպես մի քիչ դեմոնիզացնել։ Իսկ առհասարակ մեզանում է տեղեկատվական անվտանգություն ասված այն իսկապես, այսպես ասենք, ազգային անվտանգությանը համարժեք դիտարկվում է։ Բարդ հարց եք տալիս իրականում, որովհետև օրինակ ընդունվել է ապատեղեկատվության դեմ ինչ-որ ազգային հայեցակարգի նման մի բան, բայց թղթի վրա վատ բան չի, բայց իրականացում ես ճիշտ ասած այդպես մեծ հաշվով չեմ տեսնում, և ընդհանրապես մեծ հաշվով ցավոք սրտի ներքաղաքական դաշտում այնքան ուժեղ է նաև մամուլի լրագրողների և խմբագրերի բևեռացումը, փաստացի արճակատումը, որ մենք ժամանակել չունենք արտաքին վտանգներին պատասխանելու, իրար միս պետք է ուտենք, ու դրա ժամանակը քիչ է, սուղ է, պետք է հասցնենք։ Շնորհակալ եմ դիտարկումների համար։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցակիցս մեդիա և տեղեկատվական անվտանգության փորձագետ Սամվել Մարտիրոսյանն էր։ Շարունակում ենք եւս մեկ բավականին հետաքրքիր թեմայի մասին խոսենք, որը փոթորկել է մեր հանրությանը վերջին շրջանում։ Արևմտյան նեղոսի տենդով հաստատված դեպքերի թիվը հասել է 58-ի, հոսպիտալացվել է 41-ը, 4-ի վիճակը ծանր է, 1 մարդ մահացել է։ Այս մասին այսօր հայտնել է հիվանդությունների վերահսկման ու կանխարգելման ազգային կենտրոնի տնօրենը։ Ստեփան Աթոյանը նշել է, վարակվածը մոծակից մարդուն փոխանցվող այս վարակը Հայաստանում արձանագրվել է առաջին անգամ։ Ըստ Աթոյանի, առողջ մարդկանց մոտ վարակը աննկատ է անցնում, հիմնականում տարեց, քրոնիկ և ծանր հիվանդություն ունեցողներն են թվարկվում հիմնականում վարակվում դրանով։ Նրա խոսքով պատվաստանյութ և հստակ բուժում չկա, միայն ախտանշային բուժում է։ Կարևոր են կլինիկական դրսևորումները նույնպես, որ 80% դեպքերում հիվանդությունը ընթանում է անախտանիշ կամ գրեթե անախտանիշ, այսինքն մարդը որևէ սուբյեկտիվ զգացողություններ չի ունենում, որպեսզի դիմի բուժօգնության։ Ծանր դեպքերը, որոնք ուղեկցվում են նյարդային համակարգի ախտարմամբ, այդ թվում մենինգիտի և էնցեֆալիտի երևույթներով, դիտարկվում է մինչև 1% դեպքերում, այսինքն հիմնական
հոսպիտալացված դեպքերը այս 1%-ի 1-ից 2%-ի մեջ են, հա, մտնում, որովհետև այդ 41 հոսպիտալացված դեպքերից ընդամենը կես երևի թե 50%-ի մոտ է արձանագրվում ուղեղային երևույթներ, մյուսների մոտ արձանագրվում է ընդհանուր ինտոքսիկացիոն, հա, այսինքն ընդհանուր հիվանդության բնորոշ երևույթներ։ Նաև կցանկանամ նշել, որ հատուկ դեղամիջոց նույնպես այս հիվանդության համար չկա, այսինքն իրականացվում են ընդհանուր բուժական միջոցառումներ ուղղված ընդհանուր վիճակի լավացմանը և հսկողությունը, իշխական հսկողությունը։ Արևմտյան նեղոսի տենդի ախտանշաններն են թեթև դեպքերում՝ ջերմություն, գլխացավ, մկանացավ, հոգնածություն, մաշկիցան, աչքերի ցավ կամ անհանգստություն։ Իսկ ծանր դեպքերում հիվանդը կունենա ուժեղ գլխացավ, բարձր ջերմություն, պարանոցի ցավ, կարկամություն, գիտակցության կորուստ, ցնցումներ, մկանների թուլություն կամ կաթված։ Այս հիվանդությունը մարդուց մարդուն չի փոխանցվում, միայն մոծակից մարդուն, իսկ ահա կապիկի ծաղիկ վարակով մեր տարածաշրջանը համարվում է հիվանդացության ռիսկի ցածր գոտի։ Բարձր ռիսկի գոտի են համարվում աֆրիկյան երկրները, իսկ արևմտյան և արևելյան Եվրոպան մեր տարածաշրջանը համարվում ցածր ռիսկայինության գոտի, նշել է Աթոյանը։ Նրա խոսքով վիրուսի շտամը, որը շրջանառվում է հիմա, տարբերվում է 2002 թվականին տարածվածից։ Փոխանցման հիմնական ձևը համարվում է հիվանդ կենթանի ու հետ անմիջական շփումը, այսինքն մորթելիս կամ միս ուտելիս։ Վարակը փոխանցվում է նաև սեռական ճանապարով, նշել է նա։ Մեր տարածաշրջանը համարվում է ռիսկի ցածր գոտի, ներկայիս ուրեմն տեսակը, եթե կհիշեք, 22 թվականին նույնպես եղավ այս հիվանդության բարձրացում, ներկայիս շտամը վիրուսի, որը շրջանառում է, տարբերվում է նախկինից, հիմնական փոխանցման ձևը համարվում է հիվանդ կենթանու հետ, վայրի կենթանու հետ անմիջական շփումը, այսինքն մորթելիս կամ հիվանդ կենթանու միս ուտելիս, օգտագործելիս կարող է մարդ վարակվել և շատ սերտ շփման պայմաններում, մասնավորապես հեռական հարաբերության ժամանակ։ Եվս մեկ տեղեկություն։ Գորիսի համանքապետ Արուշ Արուշանյանին 5 տարի ժամկետով զրկում են պետական պաշտոններ զբաղեցնելու իրավունքից։ Հանրապետության արդարադատության նախարարությունը հայտնում է, Արուշանյանը հրավիրվել է արդարադատության նախարարության պրոբացիայի ծառայություն, վերցվել հաշվառման, նրան ներկայացրել են դատական ակտ, ըստ որի նա տուգանվել է 700 000 դրամով, պետք է անցնի 1.5 տարի փորձաշրջան, ինչպես նաև 5 տարի չի կարող զբաղեցնել պետական պաշտոններ։ Քրեական գործը, որի շրջանակներում մեղավոր է ճանաչվել Արուշանյանը, վերաբերում է պաշտոնեական դիրքը չարաշահելուն, ինքնիրավչությանը, ինչպես նաև դիտավորությամբ այլ մարդու առողջությանը վնաս պատճառելուն։ Այսքանն էինք առանձնացրել առանցքային իրադարձություններից, շարունակեք մնալ առաջինի հետ, ես Ժիրայր Ոսկանյանն եմ։